Ով է մեղավոր, հայրս, որ չթողեց կինս, որ խորհուրդ տվեց հարևանս, որ բարկացրեց փողոցի շունը, որ ցեխոտեց նոր տաբատս։ Նկատել եք, մեղավոր են բոլորը, բացի մեզնից։ Մեղավոր փնտրելն այլևս պահանջմունք է, որը մեր անցյալն ուշադիր զննելուց հետո կհասկանաք, որ ոչ մի լավ տեղ չի տանում, ոչ մի արդյունք չի տալիս։ Ինձ հիացնում են մեր այն հերոսները, որոնք ասում են՝ «Բաց եմ թողել վիրավորանքը, մեղավորներ չեմ փնտրում, ինչ եղել եղել է, ուզում եմ գտնել»։ Նրանք որպես կանոն ժպտում են, ունեն փայլող աչքեր ու մի տեսակ հանգիստ են։ Եվ դա բնական է, նրանք նախընտրել են ոչ թե կռվել իրար և հորինած բաների դեմ, այլ կռվել հանուն, հանուն մարդու, հանուն սիրո, ընկերության, լավ հուշերի, բարեկամության, դրանում է այդ մարդկանց ուժը։ Եկեք այսօր էլ փորձենք օգնել այդպիսի մարդկանց, ուժեղ մարդկանց։Ասում են, ճտերն աշնանն են հաշվում։ Մեր հաղորդման դեպքում դա չի աշխատում, քանի որ յուրաքանչյուր թողարկում յուրատեսակ ամփոփում հաշվետվություն է։ Բայց որպեսզի ամփոփելու բան ունենանք, պետք է սկսենք ինչ-որ բանից։ Մեր գործը սկսվում է այն պահից, երբ ստանում ենք որոնման հերթական հայտը։ Անկախ այն բանից, թե հիմքում ինչ պատմություն է, կարևոր է էությունը, կամ արդ, որը մեր օգնության կարիքն ունի։ Ասելով մեր, նկատի ունենք բոլորիս, այդ թվում ձեզ, սիրելի հեռուստադիտող, որոնման նոր հայտ ունենք։ Ծնվել է 1957 թվականի հուլիսի 3-ին Ռուսաստանի Օրյոլ քաղաքում։ Մայրը Էմմա Հարությունյանն է։ Ծննդյան վկայականում հայրիկի մասին տեղեկատվություն չկա։ Ապրում է աշխարից կտրված։ Երկու անգամ ամուսնալուծվել է, երեխաներ չունի, կենսաթոշակառու է։ Ամբողջ աշխարհում ունի հարազատ մեկ հոգի՝ Կատուն։ Անհաջողությունների շղթայի պատճառը Նինան համարում է հայրիկի բացակայությունը։ Ես Նինա Հարությունյանս եմ, ծնվել եմ 1957 թվականին, փնտրում եմ իմ հորս, չնայած իր մասին ոչ մի բան չգիտեմ, չեմ պատկերացնում ինքը ով է, ինչ է, ոչ մի բան իրանցից չեմ սպասում, ոչ մի բան չեմ ուզում, ոչ մի բան։ Եթե հնարավոր է իրան նկարը, ես կուզեմ իմանամ մերը ով է, այդ քան մի բան, ուրիշ ոչ մի բան չեմ ուզում, ոչ մի բան։ Նինայի ծնողները ծանոթացել են 1956 թվականին Ռուսաստանի Օրյոլստրոյ գործարանում, աշխատել են միասին, 1957 թվականին ծնվել են Նինան։ Մեկ տարի անց Նինայի մայրը Էմման իմացավ, որ սիրելին ամուսնացած է, երեխաներ ունի։ Որոշեց հարաբերությունները չշարունակել, հետո Նինայի հայրը ոտքը կոտրեց, նրան տեղափոխեցին հիվանդանոց։ Նա աշխատանքի այլևս չվերադարձավ, այս կետում պատմությունն ավարտվում է։ Էմման հոր մասին դստերն այլևս ոչինչ չի պատմել, մի անգամ միայն հպանցիկ նշել է, որ նրա անուն ազգանունը Հովանիսյան Միխայիլ է, նա Գյումրիից է։ Մամա շատ գաղտնապար արել, գաղտնիկ, գաղտնիկ դպրոցնակ, ոչ մի բան չէր ասել, ջղայնանում էի ես, կատաղում էի, մամա ասենց է անում, թե հետս ասմա, իր անման կոշտ կոպիտ անտաշ։ Մեկ էլ մամա հիշում էր, ասում էր, դու երբ պապայի նման չես սիրել նկարվելը։ Մամ, ասում ինքը փիսն ալ է, ձեր կապրցրել, ինչ արել, չէ, բա ինչ ալ է, բա ասմա իրան կնի կալել, հա կնի կալել, հետով, ասենք ինքը իրան հետի գնաց է, պապաս գնացել է, իրան կնգամը, գոնե ինձ ասա, այդ ասմա չեմ ասել, ես նախանդվել եմ եմ մարդկանցանից, որ պապա ենք անչ, նախանդվել եմ մարդկանցանից, որ ասմա իմ պապան ինձ հետ ես ինչ բան արեց, ամեն ինչ էլ, հասկանում ես, երազանքս չի կատարվում, բայց կուզեի մի հատ սեփաթաթվի, քասի պապ, ուրիշ ոչ մի բան, էդ եմ ուզում։ Նինայի մանկությունն անցավ Գանձակում, տատիկ-պապիկի հետ անցկացրած օրերն ամենաերջանիկն էին, 17-ում աղջիկն ամուսնացավ, առանց սիրո ու երջանկության ակնկալիքի։
Նինան համոզված էր, որ ընտանիքը կայուն արժեք չէ, ուստի ինքն իրեն խոստացավ երեխա երբեք չունենալ։ Գիտեք ոնց է տակնուց, երեխա ժամանակվանից դեպրոսական եմ լեղը, միշտ ինձ ասել են, դու հինչ աղջիկ ես, ասմա, որ դու չգես կպապատովա, դու հինչ ազգես, հետո որ մեծացա մարդ ամուսինն է ասում, դու ով ես ասմա, երետ ով ա, ինչ ազգես, դեզ է միջոր հիմա, պատկերացի իմ հարազատները մի քանի տարի առաջ իմ հարազատները շուրջ եկան ասած, նինա տենց է չմացա, չէ կպապատովա։ Իմ պատկերացում եք իմ վիճակը, Սաղկյանքը ոնց որ Անդերշան նմանից ֆուտբոլ թոփ են սարքել, մնաք այն բանը, որ չգիտեմ իմ հերիհովա։ Դա համար ասա մի երեխա պետք է, չէ որ ես ծնվելում եմ պետք։ Հազարին 1980-ականների սկզբին Նինան տեղափոխվեց Երևան, սկսեց աշխատել լամպերի գործարանում։ Տարիներ անցան տուն, աշխատանք, անհույս որոնում շղթայում։ Եթե գտնեմ պապային, իմ երեխա մորս նոր կտնվեմ, իմ երջանկությունը այդ կլի, եթե ինքը ողջ է, եթե հարազատները ճանաչեն այդ նկարներով իմ մամայիս կամ էլ մի բան իմանան, իրան հարազատներից, պապայից հարազատներից իրան կարոտը կառնեմ, ու ոչ մի բան իսկ պետք չէ, մենակ մի հատ նկար, որ ասեմ, էսի իմ, որ մեռնեմ այդ նկարը հետը ստանեմ, ասեմ, էսի իմ պապս, ուրիշ ոչ մի բան չմս, ոչ մի բան։ Ես մենակ, եթե ողջել եմ, մենակ մի հատ հարց կտայի, ողի այսնից հրաժարվել, խիչի եկել մեր տուն։ Ես ուղակը խնդրում եմ պապայիս հարազատներին, չնայած հույս չունեմ, որ պապա սաղկել է, չնայած աստված եմ կանչում, ինքը սաղել է, շատ եմ խնդրում, եթե հարազատներին ինձ լսում են, հարազատներին մորս ճանաչել են, մի հատ խաբար անեն, գոնե իմ պապայիս կարոտը ձեզանից կառնեմ, ուրիշ ոչ մի բան չեմ ուզում, ոչ մի բան։ Շատ եմ խնդրում։ Որոնման նոր հայտեր լսելու պահն է։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Խնդրում եմ ներկայացեք և պատմեք, թե ում եք փնտրում։ Ես Գոհար Մարտիրոսյանն եմ, փնտրում եմ քրոջս, հորս աղջկան, ծնված 1957 թվականի ապրիլի 1-ին Սվերդլովսկի շրջանի Սուխոյլոկ քաղաքում, ժամանակին հայրս ամուսնացել է Զոյա Ֆյոդորովնա Տիխանենկոյի հետ, ծնվել է Գալինան, Նիկողոսյան Գալինա Մարլենի 57 թվականի ապրիլի 1-ին։ Դրանից հետո ինչ-ինչ պատճառներով հայրս բաժանվել է Զոյայից, այսինքն ոչ ձակսով, ձակսով եղած աղել, բաժանվել եկել է Երևան, հետո հետադարձել, որ բաժանվի ձակսով և պաշտոնապես, այո, ու աղջկա հարցերը տեսնի, ոնց կարելի է լուծել, չի գտել այլևս, հետա եկել Երևան, ամուսնացել է մորս հետ, ու արդեն ծնվել ենք մենք, շատ են մանեկել տատիկիս հետ, հայրս, որպեսզի ասենք կարողանա ձակսից դուրս գա, ամուսնանա մայրիկիս հետ, որպեսզի մենք իր ազգանունը կրենք, չենք կարողացել գտնել, մինչև որս էլ տենց մնացել ենք մենք մայրիկի ազգանունով։ Մի խոսքով, հիմա շատ մեծ ցանկություն ունեմ գտնելու քրոջս, եթե հնարավոր լինի։ Քանի տարեկան է եղել ձեր քույրը, երբ բաժանվել են ծնողները, կարող է հիշել հայրիկի մասին ինչ-որ բան։ Չէ, դժվար, որովհետև 2-2.5 տարեկան ա եղել, ինձ թվում ա չի հիշի, փոքր ա եղել շատ, բայց կինը աշխատել այն ժամանակ Սվերդլովսկում, այդ Սուխոյլոգում զինվորական գործարան ա եղել, այնտեղ խոհարար աշխատել, հասցեները կան այդ վարձով տան ապրելու, մի խոսքով այսքանը, երևի ավելի բան չկա ավելացնելու, ինքը չգիտի մեր գոյության մասին,
բայց հայրս տատիկիս հետ շատ են փնտրել իրեն, չեն գտել։ Իսկ երբ եւ ումից եք իմացել, որ քույր ունեք։ Ձեր հայրը։ Հայրս։ Ձեր հայրիկը կա։ Ոչ։ Չկա, բայց կուզենայի ասենք այդ վերջի ցանկությունը իրա միշտ տեղելա, որ գտնի քրոջս։ Մենք էլ երևի իրանից բարակվել ենք, ուզում ենք անպայման գտած լինենք ես ու եղբայրս։ Եթե գտնեք ձեր քրոջը, ինչ կտա ձեզ այդ արդյունքը, դրական արդյունքը որոնման։ Հարազատի ներկայություն, հարստություն, հարազատը, չգիտեմ, մենք քույր ու եղբայր ենք, քույր կունենայի շատ երջանիկ կլինեի շատ։ Խնդրում եմ նշել ձեր հայրիկի տվյալները, անուն, ազգանուն, հայրանուն եւ ծննդյան տարեթիվ, թերևս միակ բանն է, որ ձեր քույրը գիտի իր հոր մասին։ Նիկողոսյան Մարլեն Հրաչի, ծնված 1931 թվի հունիսի 28-ին։ Շատ լավ, ես պետք է խնդրեմ ձեզ, որպեսզի ձեր քրոջը դիմեք։ Քույրիկս, եթե դու հիմա տեսնում ես մեզ, ինձ, եթե կցանկանաս ունենալ եւս մի քույր եւ եղբայր, մենք շատ երջանիկ կլինենք եւ սիրով կընդունենք քեզ որպես մեր մեծ քույր։ Շնորհակալ կլինեմ, եթե արձագանք քեզ ու նաեւ կխնդրեմ, եթե օգնել ցանկացողները դիմեն սպասիրին հաղորդաշարին։ Շատ մեծ հույսեր ունեմ, որ կգտնեք իմ քրոջ։ Շնորհակալ եմ շատ, մենք էլ հույսեր ունենք բոլոր պատմությունների, բոլոր հայտերի հետ կապված եւ աշխատում ենք բոլոր հայտատուների հայտերով հավասարաչափ։ Շնորհակալ։ Շնորհակալ ենք շատ։ Ես եմ շնորհակալ։ Մեր կյանքը լեցուն է ուրախալի եւ տխուր իրադարձություններով։ Ամեն օր ծանոթանալով մեզ դիմող մարդկանց պատմություններին հասկանում ենք, թե ինչպես ակնթարթորեն կարող է փոխվել մարդու կյանքը։ Այո, պատահում են դեպքեր, որոնք արմատապես փոխում են կյանքը, բաժանելով այն առաջ եւ հետոյի։ Երբեմն դա կարող է անել երջանկությունը, երբեմն էլ դժբախտությունը։ Բայց ինչն է ամենակարևորը։ Դժվարության պահին կողքիդ գոնե հարազատ մեկը լինի։ Հարազատներն են օգնում դիմակայել դժվարություններին ու չկորցնել սեփական եսը։ Որոշ ընտանիքների հաջողվում է հաղթահարել ցավն ու մնալ միասնական, իսկ որոշ ընտանիքների պարագայում դժբախտությունը միայն վերջի սկիզբն է։ Այդպես ճակատագիրը բաժանում է մարդկանց, ու դա կարող է տևել օրեր, ամիսներ ու նույնիսկ տարիներ։ Եվ եթե մենք, մեծահասակներս, երբեմն չենք կարողանում ինքներս մեզ բացատրել, թե ինչու այս կամ այն եղավ, ապա ինչպես բացատրես երեխային, թե ինչու հայրիկը կամ մայրիկը միասին չեն։ Իրավիճակը բարդացնում է եւ այն, որ շատ հայրեր այդպես էլ չեն կարողանում պաշտպանել իրենց դիրքերը, քանի որ մայրերը թույլ չեն տալիս։ Իսկ ինչ ասել մանկահասակ երեխաների մասին, որոնք որևէ կերպ չեն կարող կապ պահել հայրիկի հետ։ Նրանք չեն կարող կարդալ նամակները, գրել, զանգահարել։ Իսկ երբեմն էլ հայրերն իրենք են զրկված նման հնարավորությունից։ Ինչ է մնում այդ տղամարդկանց։ Սպասել, որ երեխան մեծանա ու ինքնուրույն կորոշի կապ հաստատել հոր հետ։ Այստեղ էլ իհարկե կարևոր է, որ երեխան ուժ գտնի ու ների հորն այն բանի համար, որ մի ամբողջ կյանք իր կողքին չի եղել։ Թեև կա մի բան, որը կարող է էլ ավելի բարդացնել իրավիճակը՝ մոր բնակության վայրը փոխելու որոշումը։ Ընտրություն չի մնում, պետք է փնտրել։ Որոնման հայտերի մեր ցանկերում բազմաթիվ հայտեր կան տղամարդկանցից, որոնք խնդրում են մեզ օգնել գտնել իրենց զավակներին։ Ուզում ենք պատմել այդպիսի մի հայտի մասին։ Հեղինակը Սերգեյ Գրիգորյանն է, որոնում է որդիներին Իգորին եւ Բորիսին։ Նա իր զավակներին չի տեսել արդեն 40 տարի։ Ես նույնիսկ չեմ կարողանում պատկերացնել նման բան։ Սերգեյ Կարապետովիչն 82 տարեկան է, նա չի կորցնում որդիներին տեսնելու հույսը։ Իսկ ինչպես է նա բացատրում, թե ինչու այդքան ժամանակ չի տեսել իր զավակներին։ Թույլ տանք, որ նա պատմի դրա մասին։ Եթե ելփինում եք, հոգնած, տխուր ու քաղցած, ապա հյուրընկալվեք Գրիգորյաններին։ Առաջացիր։ Լուսիկ տատն ու Սերգեյ պապը համեղ կհյուրասիրեն, մի լավ կծիծաղեցնեն ու կառաջարկեն իրենց թորնիկը դառնալ։ Անի, հա։ Անի հզի։
Զանգակի ու բամբակի ժողովրդական իմաստությունը հենց այս զույգի մասին է։ Երբ կնոջ սիրտը մի բան է ուզում, ամուսինն առանց վարանելու ասում է. Okay. Այո, ճիշտ լսեցիք։ Սերգեյ Գրիգորյանը 4 օտար լեզու գիտի, 82 տարեկան է։ Առաջին հայացքից նրանք ապրում են ուրախ ու երջանիկ, բայց ժամանակ առ ժամանակ մեկուսանում են։ Մեկուսանում են, որ միմյանցից թաքուն տխրեն ու իրար էլ ավելի չտխրեցնեն։ Գրիգորյանները զավակներ չունեն։ Ես Սերգեյ Գրիգորյանը ծնվել եմ 1940 թվին, սեպտեմբերի 4-ին, մանեմ գալիս իմ երեխաներին, Բարիսին և Իգարյոկին։ Լուսիկը իմ կինը, բարով եք եկել, 1000 բարին, աշկիս վրա, տեղ ունեք։ Դու սուսարա, ես խոսամ, տինակալը կարամ խոսամ։ Խնդրեմ։ 35 տարի ապրում ենք մի հարդի տակ, հաշտ համերաշ, մենք երեխաներ չունենք։ Սոր հույսենից տնմենք ձեզ վրա, մի գուց է կարանակ, մեր երազանքը կատարեք։ Իր առաջին կնոջ Վալենտինայի հետ Սերգեյ Գրիգորյանը ծանոթացավ 1963 թվականին Պենզայի մարզում։ Միասին հացահատիկ էին հավաքում։ Աշխատանքային սիրավեպին հաջորդեց բսակադրությունը։ 1964 թվականին Սերգեյն ու Վալենտինան որդի ունեցան։ Նրան կոչեցին Իգոր։ Երեխայի ծնվելուց հետո Սերգեյը կնոջ և որդու հետ վերադարձավ Հայաստան։ Ստի մի հատ աթոր կար։ Հանիմ տրի մեզ աթորալ։ Աթորը վրից դրեմ ընգով։ Սկի արսունք է չանեց։ Ամնա փոքր նկարը էսա։ Իգրը ծնվել է ձմերը։ Հազի ոտով տարել եմ, հանել եմ հիվանդանոց։ Ոնց որ սեղի ստանեմ գյուղա մեջ, եսքան տեղ։ Գիշերը։ Ժամ էսես մեկի ներքսի տարել եմ։ Ոտո, ձումներ էսը ծն։ Ուրախացա, մաղարիչ արեցի տղներիս, ընկերներիս։ Իգրին շատ-շատ սիրել եմ։ Մանկա պարտեզել եմ տարել, գնացել եմ բերել իր մեր սանկայով։ Ձմեռը։ Վայլան Հայաստանում շատ լավ իրան ազգում էր։ Հլը մերս կար ուղարմած մերս։ Լավ էր իրար հետ, հասկանում են էր իրար հետ աշխատում են։ ՀԱ 1966 թվականին բակային ծեսկրտուքի պատճառով Սերգեյ Գրիգորյանին ազատազրկման ենթարկեցին։ Վալենտինան խոստացավ սպասել ամուսնուն, բայց խոստումը չպահեց։ Այ, շատ մար, շատ բան ասում։ Վայլան ասա, ես քեզ կսպասեմ, ես եկան Վայլան արդեն գնացել էր ամուսնացել էր։ Վայլան չէր թողնում երեխային տեսնեն։ Դա տարեցին, որ երեխեն պիտի, որ ինքով տալիս են մորը։ Դատից հետո էլ իրան ասել եմ, արի վերջ տանք։ Բարիշենք իրա արետ, երեխան թո առանց հորը չմնա։ Բաս է, որ ինք համազան չելա, ես էլ դու իրածը մեկ հայենք, որ ժայնացա թողնի թողնի եկմ։ Նիկել եմ իմ Հայաստանը։ Հետագա 5 տարին Սերգեյ Գրիգորյանն անցկացրեց Թվերի մարզում։ Վախոնինո գյուղում աշխատելու ժամանակ նա ծանոթացավ իր երկրորդ կնոջ, Ելենա Գուրբանովայի հետ։
ծնվեց Սերգեյի երկրորդ որդին, Բորիսը։ Ելենան ևս որոշ ժամանակ որդու հետ ապրեց Հայաստանում, բայց հայկական կենսաղին չհարմարվելով հետ վերադարձավ։ Երբ ծնողները բաժանվեցին, Բորիսը 6 ամսական էր։ Ես հետ մեղադրում եմ, ես եմ մեղավոր, ես կյանքն եմ մեղավոր, ես եմ ընձի մեղադրում եմ, ես չիստը չմ արտահայտվում, դաժե ես եմ կնոչնեմը չմ արտահայտվում, և դրա համարը ես միշտ ալբոմը պասում եմ, նկարները նայում եմ, էլի պակում եմ, կյանքը բարդա։ Աշխատանքի և բնակության վայրը հաճախ փոխելու պատճառով Սերգեյ Գրիգորյանը կորցրեց որդիների հետ կապը։ Տարիներ անց նրա կյանքում հայտնվեց Լուսիկ Բաղդասարյանը, և ինչպես ինքն է ասում, լուսավորեց իր կյանքը։ Սերգեյն արտագնա աշխատանքի այլևս չմեկնեց, ծես կրտուկների չմասնակցեց։ Միասին տուն կառուցեցին, ծառեր տնկեցին, օրորոց գնեցին, բայց զավակներ չունեցան։ Երեխա չունենք, 30 տարի ավել ապրում ենք իրար հետ, բայց դա ինչ անենք, Աստված վերևելս նայում է, ու մտա, ու մտա, ու մալը, ու մջի։ Երված բանա, ուրիշի տուրը կա, երեխա, թարվրում են, հաղում են, նրանք ուրախ կլնեն, չէ, բայց ես ուրախ չէ հիմա։ Իմ տուրի բացող չկա, մենք մարդ կնիկ ենք, վերջ։ Ես կուզեի մի երեխայով, ես ունենամ երեխայով հպարտանամ, ուրախանամ։ Բաշ չունեցանք, շատ դժվար բանը։ Ինքնելուն երկու երեխա, երկուսն է տղա, բայց երկուսին էլ կարոտ մա շատ-շատ։ Շատ-շատ էլ հիշմա, ես նրանց մեծ սիրով կընդունեմ, ես շատ կուզեմ, որ հանդիպենք, հանդիպի իրացնողին, Սերգեյն հանդիպի իրատղաներից, որերից է մեջին, որն էլ լի նույննա, իրաց զավակնա, կարոտ նարնի։ Իգարյոք, Բարիս, լուբլու եյավաս, ձվի նախոյց ես, Арзавитесь, пожалуйста, говорит отец Сергей. Да и маинцы бана, ну нам тоненте поздно. Ճիշտն ասած, Աննա, ես կռահում էի, թե ում պատմության մասին էր խոսքը։ Ես գիտեմ այս պատմությունը, գիտեմ նաև, որ Սերգեյի որդիների որոնումները եղել են ժամանակատար ու շատ բարդ, և այն, ինչ գտանք, սարսափելի էր։ Պարզվեց, որ Սերգեյի ավակ որդին Իգորը մահացել է։ Սերգեյն ավաղ ուշացրել է որդիների որոնումները, այս տարիքում նման լուր ստանալը շատ բարդ է, և մենք չենք համարձակվում հայտնել այն։ Այո, բայց Իգորը դուստր ունի, և երջանիկ պատահականությամբ մեր կամավորների օգնությամբ մեզ հաջողվեց գտնել նրան։ Նրա անունը Ելենա է, նա ապրում է Մոկշան ավանում։ Ինչ ես կարծում, ինչպես է արձագանքել, երբ իմացել է, որ իր հորը փնտրում է իր պապիկը, մարդ, որին Ելենան երբեք չի տեսել։ Ես կարծում եմ առնվազն հետաքրքրասիրությամբ, բայց սա ամենը չէ, ինչ մենք նախապատրաստել ենք Սերգեյի համար։ Մեզ հաջողվել է գտնել Սերգեյի երկրորդ որդուն, Բորիսին։ Նրա մասին Ելենան հաստատ որևէ բան չգիտի։ Այսքան նորություն մեկ պատմության մեջ։ Պարզենք, թե ինչպես է մեր հերոսն արձագանքել այս ամենին։ Բահո։ Բախտնա էլի թոշակջի։ Գիտեք, մինչ մենք հիմա այսպես ուրախ զրուցում ենք, հաց էինք թխում և նկարահանումներ էինք առնում, մի աղջիկ անհամբեր սպասում էր այդ ընթացքում։ Լարիսա։ Չէ։ Բա ով տատու։ Հենց հիմա Ելենա անունով մի աղջիկ անհամբեր սպասում է ձեր զանգին։ Կարող եք գուշակել նա ով է։
դուրս դեղը։ Իգորի դուստրն է, ձեր թորնուհին։ Ուր ես, արի։ Գուկլը, գուկլը։ Սերգեյ պապ, մեր գործընկերների և կամավորների աջակցությամբ մենք հավաքել ենք որոշ նորություններ, որոնք ձեզ կհետաքրքրեն, և այսպես ասած դատարկաձեռն չենք եկել այսօր։ Բայց մենք ունենք նաև վատ լուր։ Կարող է Իգորը չկա։ Իգորը 2003 թվականին մահացել է։ Անտես անծանուհիդ, բայց ես շատ եմ ցավում ամուսնուս որդու կորուստի համար։ Ափսոս, որ ինքը իր երեխան չտեսավ։ Հիմա ինչ անեմ, ասեղս պետք է հարցնեմ, ինչ անեմ։ Սիրտլիկն է։ Այո, լավ բան չլավ։ Դե ինչ անես, Ստեփանություն են մարդում։ Դուք ունեք նաև մեկ որդի, որին մենք նույնպես գտել ենք։ Բորիսն է։ Բորիսը։ Ասեն մեծ մարդ։ Ինձ նման չաշալ։ Ես դուք պահում եք ձեզ մոտ, թե տալիս ինձ։ Նվեր ենք տալիս ձեզ։ Շատ շնորհակալություն։ Ֆոր։ Համ ուրախ եք, համ տխուր։ Ոչ թե ուրախ եմ, այդ տխրեցի, այդ սիրտս կախ ընկավ։ Ելենան, ձեր թոռնուհին հիմա սպասում է ձեր զանգին։ Կարող ենք փորձել։ Եթե խոսա, սերուշ։ Здравствуйте! Здравствуйте, здравствуйте! Как самочувствие? Ну ничего, потихонечку. Я очень рад, что с вами познакомлюсь. Знаете, я тоже очень рада. Ты меня извини, он погиб? Заболел или что ли? Я не знаю, вот удобно что рассказать, он выпивал. Выпивал? Самогон? Да. Ага. Что есть у вас? Сын, дочь? Сын есть, дочь есть. Вот дочь пришла, Настя. Настя? Да? Поцелую я вас. Если русский раньше не дай, то я не могу. Так мне не По-русски не умеете разговаривать, хочет армянско разговаривать с вами. Если шат-шат цавым им город курусти имар, шат им дежвараным, кузим ханди пеньк. Не получилось, да, сложилось. Бабушка Валя не про меня ничего не говорила? Ничего, я вот даже вот честно обошусь, что Али даже не знал. Мне ни моя мама не говорила, ни моя бабушка. Другая не говорила, мне никто ничего не говорил, что вы в Армению уехали, что вы вообще есть, я даже не знала ничего. Мне очень рад, что у вас с вами познакомились. Да. Я тоже очень рад. До свидания, спокойной ночи, до встречи. До свидания, спокойной ночи. Не забывайте меня звать Сергей. Ты занденька. Я знаю, я не забуду. Мы позвоним вас, позвоним потом еще. Хорошо, хорошо, буду ждать. Передай мужу большой привет. Инстаграм выпей за меня. Обязательно. Есть шатгоги. Це манаване зазаниц, це бригадиц, болориц. Савалир, бац урахацанг. Որ իրանց գտանք, որ տեսանք, որ գիտացին հայր ունի, միջև մի չեն իմացել, որ հայրը հայա։ Վերջ։
բայց հետաքրքիր ինչի չեն ասի։ Հետաքրքիր է շատ։ Հիմա դժվար է ասել, թե ինչպես կդասավորվեն Սերգեյի հարաբերությունները որդու եւ թորնուհու հետ։ Մնում է հավատալ, որ նրանք կկարողանան հասկանալ իրար ու հարազատանալ։ Դե գոնե ընկերանալ, չէ՞ որ օտար մարդիկ չեն։ Ցանկացած մեկնով հայտնվել է կամ կհայտնվի Սերգեյի կարգավիճակում, պետք է հիշի, որ անկախ ամեն ինչից, բոլոր հանգամանքներից, անցած տարիների քանակից ու իրարից բաժանող կիլոմետրերից, երեխաները միշտ սպասում են, որ իրենց ծնողները կփնտրեն իրենց։ Որքան էլ բարդ լինի, ինչպիսի փորձությունների էլ ձեզ ենթարկի կյանքը, մի խզեք ձեր երեխաների հետ կապը։ Մնացեք ծնող անկախ ամեն ինչից։ Հաճախ կարելի է լսել այս հարցը. Ինչու է հեքիաթներում բարին միշտ հաղթում չարին։ Որովհետև դա միակ ճիշտ տարբերակն է։ Դա է օրինաչափությունը։ Չարը թակավորել չի կարող, այն պետք է պարտվի։ Իրական կյանքում էլ է այդպես։ Բարին վաղ թե ուշ հաղթում է։ Այլ բան է, որ մեր ուշադրությունն արդեն կենտրոնացած է լինում մեկ այլ բանի վրա ու աչքաթող ենք անում այդ պահը։ Սպասիր ինձում այդպես չէ։ Բարու հաղթանակը մենք ցույց ենք տալիս խոշորացույցով, որպեսզի բոլոր կողմերից ուսումնասիրենք, համոզվենք, որ իսկական է, եւ ուրախանանք մեր հերոսների համար։ Մեկ շաբաթ անց դարձյալ կանենք նույնը, իսկ մինչ այդ գնանք փայլեցնելու խոշորացույցը։ Ցտեսություն։